Ես հայտարարում եմ ընդդիմադիր ուժերի համախմբման պրոցես։ Մենք ստեղծելու ենք հետընտրական ընդդիմադիր կոալիցիա, համակարգող խորհուրդ։ Դիմելու ենք ԱՄՆ-ի, Եվրոպայի շատ երկրների, Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի ղեկավարներին և հույս ունեմ, որ այդ երկրներից կունենանք արձագանք։ Շուտով ընդդիմադիր բոլոր ուժերով հրավիրելու ենք հանրահավաք։ Մանդատները վերցնել-չվերցնելու հարցով բաց, թափանցիկ շփվելու ենք ժողովրդի հետ, բացատրելու ենք թե՛ մինուսները, թե՛ պլյուսներն ու հասկանանք՝ վերցնելով ենք կարողանալու շուտ հեռացնել Փաշինյանին, թե՛ չվերցնելով։ Ժողովուրդը ժամանակավոր պարտություն կրեց, իշխանությունները տապալեցին նախընտրական պրոցեսները։ Հայաստանում հարևան պետությունների գործարկած մեխանիզմը բերելու է առաջին քրիստոնեական պետության վերացմանը։ Փաշինյանի վախը բռնել են, երեք անգամ պարտության մատնելով անճարի պես վազվզում ու ծառայություն է մատուցում։ Մենք չպետք է թույլ տայինք, որ Հայաստանը դառնար հակառուսական կենտրոն։ ԲՀԿ-ն անցել է 4%-ի շեմը, բայց եղավ ապօրինի լուծում։